Ուրեմն խնդիրը իմը չի հիմա, ես կարծում եմ, որ դուք դա պետի ներկայացնեք ՀՀԿ-ին և ենտեղ որոշումը կայացնեք կասը։ Դուք կմասնակցեք քարոզարշավի նախընտրական պրոցեսների մեջ ներգրավված կլինեք։ Երբ որ կսկսվի քարոզչությունը, բնականաբար դրա մասին նաև տեղեկություն կունենանք ըստ սահմանված կարգի։ Պարոն Ագրիգորյան, դուք կարող ենք ասել, որ Հովիկ Աբրամյանի ազդեցությունը թույլատրելու նպատակով էր ձեր նշանակումը այս մարզում։ Գիտեք, դուք կարող եք տարբեր կարծիքներ ներկայացնել, բայց ես գնում եմ մարզի բնակչությանը ծառայելու։ Ինչ ժամանակ ծառայությունից հրաժարվեցիք այդ դեպքում։ Ես ծառայությունից երբեք չեմ հրաժարվել և ծառայության հետ կապված որպես երևի թե աշխատանքը գնահատելով ինձ ուղարկեցին կառավարությունը։ Կադրային փոփոխություններ սպասում են։ Հիմա նորից վերադառնում եմ, որևէ խնդիր չեմ տեսնում այս։ Մարզում կադրային փոփոխություններ սպասում են, պարոն Գրիգորյան։ Դուք նախորդ մարզպետի կադրերից կազմակերպեք ձեր թիմը բերելու եք մարզպետարան։ Ես կարծում եմ, որ բոլոր այն մարտիկ, որոնք որ կարող են աշխատել, կարողանում են պրոֆեսիոնալ իրենց գործն անել, լավանում են ժողովրդի կողմից հարգանք, բոլոր այդ մարդիկ պիտի մնան աշխատեն։ Երբ դուք նախ ձեր կարծիքով ինչու են ձեզ ընտրեցին, ձեր այդ մասին ասեք։ Ինչ ես կամ կպայեմ։ Ես կարծում եմ, ձեր հարցի պատասխանը դուք ավելի լավ կտաք, ես նորից կրկնեցի իմ ասացը, որ առաջարկումից եք ստացել Կարեն Կարապետյանից, Սերժ Սարգսյանից եւ Հանրապետության նախագահից։ Ինչ հարցեր մեկ ծառայելու, երկուսը թվեք, էլի ինչ էր արվում, որ ձեր դուրը չեր գալիս, հիմա գնում եք ծառայեք, ինչ եք փոխում։ Ինչ խնդիր եք փոխելու ամենաառաջին հերթին։ Ժողովուրդ, ես կարծում եմ, որ դուք մեր երկրի մի մասնիկն եք եւ կարծում եմ, որ ժողովրդի մի մասնիկն եք, կարծում եմ, որ դուք ինքներդ պիտի նույնպես այնպես անեք, որ այսօր աշխարհում իրավիճակը փոփոխվել է, բոլորս տեսնում ենք շատ ավելի վատ բաներ, բայց մենք այսօր միասնականություն պիտի պահպանենք, մենք պիտի քարոզենք, որպեսզի մենք միասնական լինենք, միասնականությամբ կարող ենք բոլոր խնդիրներն հաղթահարել, առաջին հերթին սոցիալական խնդիրներն են, որ այսօր մեր առջև դրված են, եւ մենք պետք է կարողանանք դրան հաղթահարել, իսկ դա կարելի է ձեր միջոցով նաեւ հաղթահարել, որովհետեւ բացասական ներկայացնել անընդհատ լավ բան չի, կարծում եմ։ Ես շտապում եմ, շնորհակալ եմ։ Ձեր առջև պայման դրվել է նախընտրական բացարձակապես, որից է պայմաններ չկա, նորից եմ կրկնում ձեզ, ես ձեզ շատ հարգում եմ, ընդունում եմ, և այսօր առաջին օրը ես տանձնելու եմ պաշտոն, որոշակի ժամանակ հետո բնականաբար ես կհանդիպեմ ձեզ հետ և կներկայացնեմ բոլոր խնդիրները, որոնք որ առկա են այսօր մարզում և ինչ լուծումներ եմ տալու։ Սրանով կարծում եմ բավարարված եք, ստեսություն լավ մնացեք։ Մեկ բարեփոխում կասեք, որ պատրաստում եք այնտեղ անել։ Անմիջապես ճացեցի, անմիջապես նորից եմ ասում, ստանձնելուց պաշտոն, մի քանի օր հետո ծանոթանալուց կներկայանանք, խոսեմ, ասեմ։ Լավ, լավ, ոչ։